ես այլ բան ասեմ, այդ նշանը, որ այն ինչ որ Ուկրաինա մա շտով Հայաստանն է սпасվելու։ Չէ, պատկերացնում ինչ ալնելու ստեղ։ Այդ կորուստներից հետո մարդի գերփոր այլևս անիմաստ են տեսնում իրանց ապրել, որովհետև շատ կորուստներ ունի, ամեն ինչ կորուստ է, այդ մարդը պատրաստ է ամեն ինչ։ Ես մի քիչ գրեի ձևով ասեմ, Հայաստանը քացուտակ անգնելու, դառնալու է պատերազմի թաթերաբեմ։ Մեր տարածքով գնալու են գան։ Ես ավելի վատ բառեր կարամ ասեմ եթերով, տխմարեն առնվազն։ Ես պարբերաբար օրը մի քանի անգամ տարբեր տեղերից եթեր եմ մտնում, թող մի անգամ գանան դիմա խոսեն, հատկի պահով։ Բայց մարդիկ հույսը քաղաքական միավորների վրա են չէ դնում։ Ասում իրենք դի կազմակերպեն, ճիշտ են ասում, Հայկնապետյանը 20,000 մարդ չի հանելու։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հրընկալել ենք ռազմական փորձագետ Հայկ Նահապետյանի շնորհակալություն պարոն Ապետյան հրավերնելու համար։ Պարոն Ապետյան, բավական, այսպես ասած, բուրը իրադարձություններ են տեղ ունենում Հայաստանի ներքաղաքական կյանքում, իհարկե սահմանային իրավիճակին դեռ կանդրադառնանք։ Հայաստան ժամանեց ԱՄՆ ներկայացուցիչների պալատի խոսնակը եւ նրա այցը այսօր արդեն ավարտվել է։ Ինչ արդյունքներ ունենք, քանի որ սպասումները բավական մեծ էր, երեկվա մենք ոգևորությունը տեսանք հանրության գոնե մի զանգվածի։ Սպասումները ասելով ի՞նչ նկատի ունեք։ Եվ ո՞ն կողմից։ Եթե մեր ժողովրդի սպասումներն է հավաքական առումով, ապա Միացյալ Նահանգները սահմանային վերջին զինված բախման վերաբերյալ ոչ միայն հայտարարություններ տարածել, այլև ըստ այդ հայտարարությունների տարածում, որտեղ ինքը դատապարտող հայտարարություններ է տարածել, ապա այդ դրամբանությամբ Ադրբեջանը նկատմամբ որոշակի գործողություններ արել։ Այսինքն խնդիրը այդ կոնֆլիկտը կանգնեցնելը չի, ըստիս։ Եթե ամպագորգորգ պարներ են հայտարարում, ասենք Միացյալ Նահանգներ այդ մակարդակով պետք քարտուղարի ներկայացուցիչների պալատի խոսնակի, ապա դրան պետք է հետևի գործողություններ, հայտարարություններ, գործողություններ։ Այսինքն Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը պետք է հստակ իմանալ, որ այդ հայտարարությունները ունեն գործնական կիրառություն։ Կարծում եմ նման բան չկա եւ չի լինելու Ադրբեջանի վրա ճնշումներ, պատժամիջոցներ եւ այլն, սա ընդհանրապես քարոշչական նպատակ ունի այդ հայտարարությունները, դատապարտող հայտարարությունները։ Ռուսական կողմը իդեմս, ասենք, հապկի եւ նրա ղեկավարության հայտարարության երկու կողմերին էլ զգոնության, սթափության եւ հարցեր խաղ ճանապարհով լուծելու կեցվածքեր, որը առերևույթ հայկական կողմին մեր քաղաքացիներին չի բավարարում, քաղաքացիները մտածում են, որ ռուսական կողմը պետք է հայկական կողմի հետ միասին ռազմական գործողություններ սկսեր, հա, ինքնին դա այն մաքսիմ ծրագիրն է, որ Ադրբեջանը Թուրքիայի հորդորով եւ Միացյալ Նահանգների կառավարման պետ ռազմական գործողությունները սեպտեմբերի 13-ին սկսեցին։ Բուն նպատակը ո՞րն էր։ Եթե այնուամենայնիվ ռուսական կողմը, ու ենթադրենք Հապկով չէ, 97 թվականի հայ-ռուսական կնքած փոխգործակցության եւ ռազմական համագործակցության պայմանագրով, եթե ռուսական կողմը կողմ դառնար այս կոնֆլիկտի, այսինքն զինական միջամտություն, սա այն ինչ որ Միացյալ Նահանգներն ուզում էր, ռուսական կողմը հայկական կողմի հանդես գալ զինական առումով, շատ օնականա Թուրքիան ու Մոսկվաց էր մտնելու, հաշվանելով որ կոնկրետ Զանգեզուր Սյունիքի հետ կապված Իրանը եւս խիստ շահագրգիռ է սահմանների չվերաձևմանը, ապա Իրան եւս այդ ռազմական կոնֆլիկտին չեր բացառում միջամտությունը, բայց այդ ամեն ինչը տեղի կունենալ, եթե ռազմական գործողությունը Հայաստանի Հանրապետության տարածքում և ռուսական կողմի զսպող կեցվածքը նպատակ ուներ մարելու այն հերթական փոքր օջախը, որը արևմուտքը Ադրբեջանով փորձեց բոցավառել։ Ընդ որում ասեմ, եթե Հայաստանում իրենց քաղաքական գործիչներ կամ փորձագետներ հրճակած մարդիկ աներկբա ասում են, որ ԱՄՆ պետք քարտուղար Բլինկենի հեռախոսը զանգից հետո Ալիևին եղավ դադարեցումը իրենց իրազեկվածության չափով, ապա ես ընդհանրապես մեկ անձի գնահատական տամ, որ աշխարհի ամենաիրազեկ
անձանցից մեկն է, Հռոմի պապը։ Հռոմի պապը հստակ ասաց, որ ռուսական կողմի հորդորով է այդ ռազմական գործողությունը կասեցվել։ Ես հիմք եմ ընդունում, կամ ոչ շահագրգեր պետությունների ղեկավարների, կամ անձանց, որոնք համաշխարհային զարգացումների վրա և էական ազդեցություն են, և իրազեկված են առավել քան։ Դրանց մեկը Հռոմի պապն է։ Պարզ ձեզ հետ համաձայն չի լինի Ալեն Սիմոնյանը, քանի որ հանրայինի եթերում նա ճիշտ հակառակն էր ասում, որ Միացյալ Նահանգների հորդորով է ամեն ինչ դադարեցվել, և ընդհանրապես նա կասկածի տակ էր դնում հապկում շարունակել մնալը, քանի որ հույսերը չեն արդարացվել հապկից։ Գիտեք, Ալեն Սիմոնյանը այդպես աշխատանքային լուրջ փորձառություն ունեցող մեկ մասնագիտություն ունի, և դա իրավաբանության ու քաղաքականության հետ կապ չունի։ Ավելի լավ կլինի ինքը զբաղվի իմ բուր մասնագիտությամբ, որտեղ ինքը փայլել է, և Հայաստանում այդ առումով շատ մասնագիտական շրջանակները Ալեն Սիմոնյանին այդպես են ճանաչում։ Ինքը լավ կլինի այդ ոլորտից խոսա, որտեղ ինքը միգուցե լավագույններից մեկն է, բայց ոչ իրավաբանությունը, որ իբր ինքը ավարտել է իրավաբանականը, ոչ էլ քաղաքականությունը։ Քծնանքը դեռևս քաղաքական կատեգորիա չի։ Հիմարություններ դուրս տալը առավել ևս քաղաքական գործ չի, կամ բարձագույն պաշտոններից մեկը զբաղեցնող անձի գնահատման կատեգորիա չի։ Այն ինչ որ ինքը ասել էր, իրականություն ծերու այնքան, ինչքան երկինքը երկրից։ Բնականաբար արևմուտքը պետք է Հայաստանում իր ազդեցության գործակալներով, գործակալական ցանցով ի ցույց դներ, որ այդ ամեն ինչը արվել է, կասեցվել է ամեն միջնորդությամբ, բայց այստեղ են իրենք խոցելի, գիտեք ինչպես, այդ տեսականով նայենք, որ ամեն միջնորդությամբ է կրակը դադարեցվել, այստեղ հարց է առաջանում, եթե ամենը կարողանում է Ադրբեջանի վրա ազդել, ինչպես Արամ Զավենի Սարգսյանը ասում, երկու ժամ հետո, կարծես թե Բլինկենն ու Ալիևը այդ հեռախոսազրույցից հետո մի օրինակ զեկուցագիր էին ուղարկել Արամ Զավենի Սարգսյանն, այլ գիտեր, որ երկու ժամ հետո կասեցվեց, հա, այսինքն ցույց է տրվում, մարդը փորձում է կեղծիկ իրականության տեղ մատուցել, ինչպես գիտես երկու ժամ հետո այդ ինչպես եղավ, առանց որ պաշտոնական աղբյուրներ, որովից է ոչ ԱՄՆ-ի, ոչ Ադրբեջանի չկա այդպես, բայց ես փաստեմ, եթե այնուամենայնիվ հավատանք արևմուտքի, հավաքական արևմուտքի գործակալական ցանցին և ազդեցության գործակալներին, որպես իրենք հանդես են գալիս այստեղ քաղաքական գործիչներ և փորձագետներ, եթե հավատանք դրան, այնպես հարց առաջանում, 44 օր պատերազմ եղավ Արցախում, Ադրբեջանը ռմբակոծում էր նաև խաղ բնակիչների, բնակարաններ, դպրոցներ, հիվանդանոցներ, մանկապարտեզներ, մշակույթի օջախներ, երկու անգամ օգտագործեց զանգվածային ոչնչացման զենք, կասետային և ֆոսֆորային ռումբեր, այդ Միացյալ Նահանգների հետ այդպես սրցավ էր, իսկ այստեղ իրենք ներկան են, որ շատ սրցավ, այո, և ուներ էական ազդեցություն և գործիքակազմ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության վրա ազդելու դեպքում, ինչու 44-օրյա պատերազմի ժամանակ որևիցե ձևով կեցված չդրսևորեց, որպեսզի դա դադարեցվի։ Եթե ասեն լծակ չուներ, այդ դեպքում այստեղ հիմարություն են դուրս տալիս արևմտամետ դաշտում, այսպես ասեն քաղաքական գործիչները։ Լավ, որն էր նպատակը Նենսի Փելոսի այցի, հա, մենք տեսանք մի քանի կարևոր դրվակ, որ ավարայերի ճակատամարտի նկարի, գեղանկարի դիմաց Նենսի Փելոսին հիշեցնում է, որ Հայաստանն ու Պարսկաստանն այդ ժամանակին, այսպես ասած, պատերազմի մեջ էին, դրանից հետո ծիծեռնակաբերդում մի քանի արցունք, որը շոյեց հանրության աչքը, ուրիշ գործնականում ինչ տվեց։ Եկեք այսպես ես գնահատելու համար պետք է նայել, թե Միացյալ Նահանգները, ասենք, վերջին 10-15 տարում ռազմավարական առումով ստրատեգիական այս մեր տարածաշրջանից ինչ են ուզում, որտեղ այս այցը ուղղակիորեն փոխկապակցված է, կամ ի ցույց է դնում ԱՄՆ-ի այն նպատակները, որ ինքը ռազմավարական առումով փորձում է կիրառել, ես բավականին հետ եմ գնում, որտեղ այդպես է իրականությունը,
Ուրեմն այդ իրականության մեջ ԱՄՆ-ի, Մեծ Բրիտանիայի եւ Իսրայելի համար խնդիր առաջացնող, լրջագույն խնդիր առաջացնող մեկ պետություն կա։ Դա Իրան Իսլամական Հանրապետությունն է։ Եվ Նենսի Փելոսի նկարվելը, ավարելի ճակատամարտի նկարի ֆոնին եւ ասելը, որ քրիստոնյա հայերը պատերազմում էին պարսիկների հետ, այդ իրենց մոտեցումները կարծես թե այդ պատկերը, մոզաիկ պատկերի ամենակարևոր էլեմենտը դրեց։ Ինքը արդեն բացահայտեց այն, ինչ որ ոչ կողմնակալ փորձագիտական եւ քաղաքագիտական շրջանակներ գիտեին, բայց ինքը փաստորեն դա բացեց։ Եվ այսպես ԱՄՆ-ի, Մեծ Բրիտանիայի եւ Իսրայելի համար Իրանը խնդիր առաջացնող երկիր է, ինչով։ Բացի որ ինքնաբավ է, բացի որ աշխարհում ամենաերիտասարդ տարիքային խմբով պետությունն է, ունի սեփական ռազմաշնաբերական համալիր, Շիա Մահմեդականներով կարողացել է տարբեր երկրների վրա էապես ազդել, ունի ռազմական խմբավորումներ, որոնք իհարկե այլ երկրներում սպասարկում են այդ երկրների շահը, բայց նաև այդ շահերը 100%-ով համադրվում է Իրանի շահերին, հա։ Միացյալ Նահանգները խնդիր ունի Իրան պետության ատոմային միջուկային տերություն դառնալու մեկրտումները, իսկ ավելի առարկական միջուկային ռումբ ստեղծելու վերջնական փաստը ձախողել, կասեցնել, վիժեցնել։ Սա է նպատակը։ Ավելին ասեմ, սա թիվ 1 ստրատեգիական նպատակն է։ Թիվ 2 ստրատեգիական նպատակը թուրան աշխարհը ստեղծելը, որը սեպի նման, ընդ որում բավականին մեծ, պետք է խրվածնի Ռուսաստանի եւ Իրանի միջև։ Ինչու՞։ Որտեւ թուրան, ինչու՞ է թուրան աշխարհ ստեղծում։ Որտեւ այդ թուրան աշխարհը դա ոչ թե Էրդողանի ցանկությունները կամ թուրք ժողովրդի եւ այլն, դա գործիք է։ Այդ գործիքի ստեղծման նպատակը, ուրեմն, օգտագործել Կենտրոնական Ասիայի կամ մենք ասենք հետխորթային տարիների միջնասիական հանրապետությունների, հա, Թուրքիա եւ Ադրբեջանի ցամաքային կապի ապահովումը, որը էականորեն որպես հարվածային ուղղություն կարվածել նաեւ Ռուսաստան։ Այսինքն թիվ 1 խնդիրը Իրանն է, որպես միջուկային տերություն դառնալու հավակնոտ պետություն, այո, թիվ 2-ը Ռուսաստանն է։ Եվ այդ գործընթացի մեջ պարզվում է Հայաստանը աշխարհագրորեն խիստ էական դերակատարում ունի։ Իսկ էական դերակատարումը կայանում է հետևյալում. Թուրքիան, Կենտրոնական Ասիայի և Ադրբեջանը ուղղակի կապ չունի ցամաքային։ Հիմա այդ ուղղակի կապը անցնում է Հայաստանով։ Եվ պատահական չի, որ 2018 թվականի իշխանության բռնազավթումով Փաշինյան Նիկոլին իշխանության բերելուց հետո վերջինս հրապարակավ առանց որևիցե հիմքերի փաստերի, ասաց, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը մի երկիր է, որը արտահանում է նարկոտիկ կամ իր երկրով թմրանյութերի մեծ հոսք կա, եւ դա անցնում է Հայաստանով, եւ այդ ճամանը պետք է փակել, եթե հիշում եք 2018-ին։ Եվ այդ ասելուց հետո էլ Սյունիքի մարզում մարզպետ փոխվեց, փոխոստիկանապետ Հունանյան նշանակվեց, եթե չեմ սխալվում։ Այո, այո։ Ուրեմն խնդիրը Իրանի դեմ Հայաստանը քաղաքական, տնտեսական որոշակի գործընթացներ ստեղծելն էր։ Ինչով էլ Իրանին հետաքրքիր եւ կարեւորում Հայաստանը։ Հայաստանը Իրան հետ ուներ 148 կիլոմետր սահման, որից 104 կիլոմետրը դա Արցախի ինքնապաշտպանական ուժերի կողմից ազատագրված ադրբեջաներն ասեն, որ մեզ լսողները հայկական անվանումները հաճոխ չգիտեն, այդ Կուբատլի, Զանգելան, Ջեբրայել շրջաններն էր, որը Իրանի սահմանն էր։ Եվ 42-44 կիլոմետր էլ Հայաստանը ունի Իրան հետ սահման Մեղրի Ագարակով, այսպես ասենք։ Խնդիրը այդ սահմանը ամբողջովին ՆԱՏՕ-ի անդամ երկրով կամ ՆԱՏՕ-ի անդամ երկրի ռազմաքաղաքական դաշնակից երկրով զորքերը տեղակայելն էր։ Հիմա փաստացի պատերազմ պարտություն կրելուց, իսկ այդ պարտությունը ի սկզբանե կանխորոշված էր, որտեղ բուն նպատակը այդ պատերազմ հայկական կողմի պարտությունը չէր։ Հայկական կողմի պարտությունով այդ 104 կիլոմետրով
ադրբեջանական եւ թուրքական զորախմբի հայտնվելներ։ Որովհետեւ եթե ուշադրություն դարձնեք, Իրանը ցամաքային արմով ցամանակիցապետություններին, որտեղ ԱՄՆ-ի եւ ՆԱՏՕ-ի դաշնակից երկրներն են, կամ ՆԱՏՕ-ն եւ Պենտագոնը ունեն բազաներ այդ երկրներում։ Հիմա ԱՄՆ ներկայացուցիչների պալատի խոսնակը հանդիպեց Սուրեն Պապիկյանի հետ, որ ինչ աներ, առաջարկեր մտնել ՆԱՏՕ, հավքից դուրս գալ, ռուսական զենքից հրաժարվել։ Մի փոքր իմաստից մի քիչ երկար է, բայց որպեսզի ընդհանուր պատկերը պատկերացնենք, մենք հասկանանք ինչ է կատարվում։ Ուրեմն առաջին խնդիրը, որը Միացյալ Նահանգները Փաշինյան Նիկոլի ձեռքով լուծեց, դա 104 կիլոմետրը Թուրքիա եւ Ադրբեջանի ուրեմն զորքերի տեղակայումը։ Դրա համար դի Հայաստանը պարտվել պատերազմում։ Պարտվեց։ Հիմա իրենց զորքերն են։ Հիմա հաջորդը մնացել է մոտ 42-44 կիլոմետր Հայաստան-Իրան սահմանը։ Եվ այդ սահմանը եւ այդ տարածքը եւս ամերիկային հետաքրքիր է, որովհետեւ Իրանի մի սահմանը կտրվեց իր համար կյանքի ճանապարհ, բայց դեռևս մի փոքր կտոր կա։ Այդ փոքր կտորը վերցնելով ոչ միայն կտրում է Իրանը Հայաստան, Վրաստանը, Ռուսաստանի ցամաքային կապը, ոչ միայն կտրում է, այլև ստեղծում է թուրքական աշխարհի ցամաքային կապ, ցամաքային կապ Թուրքիա Նախիջևանով, այո, Հայաստանով, այդ Սյունիքի մի մասով, Ադրբեջանով դեպի կենտրոնական կամ միջնասիական հանրապետություններ։ Հիմա խնդիրը սա է, այդ Զանգեզուրյան միջանցքի իմաստը, որ, հա, տարփողում են, բարձրացնում են, ասում են իբր ռուսները Թուրքիի հետ են պայմանավորվել, մարդիչքան դեգեներատ լինի, եթե ռուսը Թուրքիի հետ պայմանավորվել, որ միջանց կլներ, մայիսի 9-ի կետ պայմանագրերից մեկը դա կլներ։ Չէ, որտեղ Փաշինյան Նիկոլ առանձնապես մեծ հաշու բանը չի որոշել, չէ, ընդունենք այսպես։ Այդ կետը կմցեն էլ այդ միջանցքի։ Եթե ռուսին պետք է, որտեղ Ադրբեջանը միջանցք ունեն, այնպես ինչպես Բերձորի կամ Լաչինի միջանցքն է։ Բայց ինչու ռուսները դեմ կանգնեցին, որ չլինի։ Եթե ռուսներին ռուս-թուրքական բարեկամություն կա, ռուս խաղապահների հետ միասին Թուրքիայի զինված ուժերը խաղապահ ստորաբաժանումը երես Արցախում կլինեն։ Ռուսները ամեն ճայացին, որ չլինեն, չէ՞։ Եթե կա այդ դաշնակցությունը, բարեկամությունը Ռուսաստան-Թուրքիա կամ Ռուսաստան-Ադրբեջան, չէ՞։ Ակնհայտ է, որ Ռուսաստանը ամեն ճանաչում է, որ Թուրքիայի ներկայացվածությունը նվազագույնի հասցվի, փաստասա։ Եվ հետևաբար, հիմա այս 42 կիլոմետրն է կրվախնձորը, որտեղ սրանով, եթե այստեղ լինելու է միջանցք, այսինքն Հայաստանը որից է ձով չի վերահսկելու այդ տարածքը, եթե լինելու է միջանցք, այդ նշանակում է, որ Իրանը մեծ հաշվով արդեն 100%-անոց ցամաքային շրջափակման մեջ արվում ՆԱՏՕ-ի եւ Պենտագոնի կողմից։ Թիվ 1 խնդիր, թիվ 2 խնդիր՝ Թուրքիան Նախիջևանով այդ տարածքով, որը որ իրենք Զանգեզուրն են ասում, Ադրբեջանով կապվում է միջին Ասիան կամ Կենտրոնական Ասիայի թուրքալեզու ժողովուրդներով պետությունների։ Թիվ 2 խնդիրը սա է։ Բայց սա էլ առերևույթ իրենք գործիքներ են, այն ինչի մասին ասի, հա, Իրանը փակել, հա, թուրքական աշխարհը ստեղծել։ Սա չի բուն նպատակ, սանք եւս գործիքներ։ Այնպես ինչպես գործիքեր, որ մենք Արցախյան երկրորդ պատերազմը դի պարտվենք։ Արևմուտքի համար գործիքեր, իսկ թիվ 1 գործիքը, թիվ 1 գործիքը։ Սա Իրանին ուրեմն ռազմական հարված հասնելն է։ Իրանի միջուկային օբյեկտներին ըստիս արևմուտքը արդեն պատրաստ է հասնել ռազմական հարված։ Ոչնչացնելով ենթադրենք այն կենտրոնները, որտեղ ուրանից փորձում են ստանալ ռազմական ուրան, այսինքն պլուտոնիում, որով Իրանը դրանից հետո, քանի որ ունի հրթիռների, բալիստիկ հրթիռների մեծ զինանոց, խնդիր չի արդեն հարստացված ուրան ունենալով ատոմային տերություն դառնալու։ Եվ այս ամենի չարվում է նրա համար, որ հարված հասցվի, դեռևս Իրանը ատոմային տերություն չդարձած, հարված հասցվի Իրանի միջուկային այդ օբյեկտների։ Բուն խնդիրը սա է։ Եվ Նենսի Փելոսի այցի բուն նպատակը Հայաստանում, եթե ուշադրություն դարձեք իր հարցազրույցի այս վերջից, որ փայլուն կերպով թարգմանում էին, հա, դե այդ պետության կառավարման ողբը եւ անկարողությունը նաեւ այդ տարական բաները չկարողանալ կազմակերպել, այդտեղ թարգմանչի խնդիր չէ, ի դեպ ասեմ, տեխնիկական խնդիրների մի դեգեներատել տալ այնտեղ պատասխանատու են դեր ազգային ժողովի աշխատակազմը, որ չկարողացավ ապահովել, էլի, հա։ Ուրեմն Նենս Փելոսին ինչ ասում։ Մեծ հաշվով ես փորձեմ մեկնաբանել իր ասածը Հայաստանի իշխանություններին։ Ասում ոչ թե դուք պետք է ասեք, թե ինչա ձեզ պետք, այլ դուք պետք է հասկանաք, թե մեզ ինչա պետք,
Եվ ձեր առաջարկները մեր ուզածի մեջ տեղավորեք։ Այստեղից հետևություն։ Դուք պետք է հասկանաք, որ մեզ պետք է, որ քանի որ մենք շուտով Իրանին հարվածելու ենք, ինչ կարող եք դուք տալ։ Հայաստանը երկու բան կարող է տալ. ԱՄՆ-ին եւ իր դաշնակիցներին, ի դեպս Թուրքիայի, հա, եւ Իսրայելի։ Ինչ կարող է տալ։ Կարևոր է միջանցքը, որտեղ մենք ռազմական արմով պիտի պարտվենք, այդ ջերմուկից սկսած օպերացիան, բուն նպատակը ոչ միայն մեղրի վերցնելն է, կարող է մարտավարական խորության տարածք են վերցնում, ջերմուկից մինչև մեղրի, ոչ միայն մեղրի հատվածը, հասկանում եք, չէ՞, ասկան մեր քարտեզեն վզիկի մասը ամբողջությամ վերցնում է։ Ուրեմն երբ որ վերցնում է այդ մասը Հայաստանը, ընդ որում մենք պիտի կրվով այդ տանք։ Նիկոլ Փաշինյանը ով է լինի, չի կարող ասել, ես այդ մասը, պատկերացեք, ջերմուկից ինչի՞ մեղրի, ես հանձնում Ադրբեջան, դա աբսուրդ է, չէ՞։ Բայց պատերազմը մենք պիտի պարտվենք այդ։ Սա առաջինն է, ինչ Հայաստանը կարող է տալ ԱՄՆ-ին, եւ երկրորդ, որպեսզի Իսրայելի ռմբակոծիչները կարողանան հարվածել Իրանի միջուկային օբյեկտներին, որտեղ ուրան են, հա, հարստացնում Ռուսաստանը ռազմական ուրան, այդ իգնատիվները պետք է լիցքավորվեն օդ։ Այդ դեպքում թե Հայաստանի օթային տարածք տրամադրվի, ամենակարճ ճանապարհ Հայաստանը պետք է գնա, հասկանում եք, այսինքն ինչա պետք ԱՄՆ-ին, հա, ռազմավարական նպատակը Իրան այսօրվա վարչակազմը փոխելնա, Իրանը մասնատելը եւ միջուկային ուրեմն օբյեկտները ոչնչացնելը։ Իսկ այդ օբյեկտների ոչնչացումից հետո ԱՄՆ, Իսրայելը եւ Թուրքիան Իրանի նկատմամբ սկսում են երկրորդ օպերացիան։ Ահա թե ինչու է այդ արմով կարևոր Ադրբեջանը, որտեղ Իրանի ներսում անջատողական դրամատուրգություններով ատրպատականի շրջանում Արաքսի ձախափո, մինչև Նախիջևան եւ այլն, որոնք այդ բնակիչները իրենց համարում են արյունակիցը Ադրբեջանում ապրող ադրբեջանցին, որը բացառապես իրականության հետ կապ չունի, որտեղ այսօր Ադրբեջանում բնիկ ժողովուրդների ներկայացուցիչները չեն, դրանք Կովկասյան թաթարներ են, այս արմատները թաթարինակ հրաշալ գիտեն։ Իսկ Իրանում այդ ատրպարտականի մասում, հա, մեր պատմական հայրենիքը ապրում է ազերի ժողովուրդ։ Այդ Ադրբեջանը, որ եղավ, այդ ազերի ժողովրդի անունն է վերցրել։ Բայց քարոշչական արմում ներկայացել են եւ Ադրբեջանում, եւ Իրանում այդ տարածքում ապրող ազերը, որ իրենք եղբայրներ են, բացարձակապես արյունակցական զրո կապ։ Բայց մարդիկ այդպես են անցնում, կապ չունի արյունակցական կապը, եւ հետեւաբար բուն նպատակը այս ամենի չի, երկրորդ փուլում Իրանը մեջից պայթեցնելն է։ Պայթեցման դետոնատորը այդ ազերի ժողովուրդն է, որը ուզում է իբր միանա Ադրբեջանին, մեկ հզոր մեծ Ադրբեջան ստեղծվի։ Ես ընդհանուր առմամբ նկարագրեցի, թե ԱՄՆ-ը վերջին 10-15 տարում այստեղ ինչ քաղաքականություն էր վարում, 2018-ին ինչու Փաշյան Նիկոլը բերվեց իշխանության, հա, եւ հիմա, այսպես ասենք, այդ գործընթացի եզրափակիչ փուլն է, որտեղ բականին խնդիրներ լուծել են, 104 կիլոմետրը վերցրել են Իրանի սահման, հիմա վտանգված է այդ մեր քարտեզում այդ վզիկը, հա, մի քանի մարզեր ներառել նաեւ Սյունիքը, որ Ադրբեջանը վերցնի պատերազմով, որից հետո ռմբակոծիչներով հարված Իրանի միջուկային օբյեկտներին, որից հետո Իրանում ներքաղաքական պայթյուն, հա, եւ այս վարչակազմի հերացում եւ Իրանի մասնատում, սա է։ Այս առումով Հայաստանը նորից եմ կրկնում, մեզ լսողները, սա շատ կարեւոր է, Հայաստանից ԱՄՆ-ը եկավ, ասեց, հիմա ձեր վրա այս խնդիրն է, եթե մեր այդ գործողությունների մեջ դուք մտնում եք, իսկ Փաշինյան Նիկոլը մտել է 18 թվից, հիմա եզրափակիչ փուլն է, շատ կարևոր փուլ է, երկու գործողություն արվում, միջանցքն է տրվում, կամ եթե չեք տալիս, ամբողջությամբ ջերմուկից մինչև մեղրի, այսպես ասենք, կտրվում է, դառնում է դա Ադրբեջանի հսկողության տարածք ժամանակավորապես, սա առաջին, եւ երկրորդ, Հայաստանը իր օթային տարածքը տրամադրում է Իսրայելի ռմբակոծիչներին, որպես այդ գործողությունը ուրեմն բանում անեն։ Այստեղ Ադրբեջանի կարևորությունը ներսից պայթացնելու դետոնացիան, երբ որ անելու են ազերիները, դրան ուղղակիորեն մասնակցում ունենալու է Ադրբեջանը։ Եվ այստեղ Ադրբեջանը իրանական պատերազմ է, այսպես բռնկվելու, բայց այդ պատերազմը ավելի շուտ առաջին անգամ պրոյեկտվելու է մեր Սյունիքով, Վայոց ձորով, Բայքով եւ այլն, հա։ Փաստորեն սպասենք նոր ռազմական բախման,
սահմանում։ Նենսի Փելոսին, այն ինչ որ ամերիկացիներ ասում են, մենք խաղացում, մարդու իրավունքներ ենք եկել պարգևել, մենք ուզում ենք, որ կրակը դադարեցվի, հրադադարեցի, ես բազմիցս ասել եմ, մի անգամ եւս կրկնում եմ։ Ինչ ասում է Ամերիկայի պաշտոնատար եւ ոչ միայն պաշտոնատար, հիմնականում պաշտոնատար անձինք, դրամագծորեն հակառակը, կարդացեք հակառակը, այ ասում է խաղացում, կարդացեք պատերազմ, ասում է հրադադարի ռեժիմի հաստատում, հասկացեք ռազմական գործողություններ, ասում է մարդու իրավունքներ, նշանակման դիկտատուրա, օրինակ Փաշինյան Նիկոլի ողջունում են ժողովրդավարական ձեռքբերումները, չէ՞, ԱՄՊ պետքարտուղար Բլինկենը Վաշինգտոնում Արադ Միրզյանի հետ հանդիպման ժամանակ այդ ցույցերի դիմացան շարժման ցույցերի ժամանակ էլ էր ասում, Հայաստանում ԱՄՆ դեսպանը էլ էր ասում, այսինքն որ ինքը ասում է դեմոկրատիա Հայաստանում կա, դա շակում Հայաստանում տրամագծություն հակառակ դիկտատուրա կա, այսինքն ոչ մի օրենք չի աշխատում։ Պարոն Ապետյան, այս ամենը միթը չեն գիտակցում այն ուժերը, որոնք նույնիսկ ազգային դիրքերից են հանդես գալիս, հա, նկատի ունեմ Բևերը, որոնք 3 Միացյալ Նահանգների եւ Ուկրաինայի դրոշներով մեծ ոգևորություն էին ապրում այս այցից եւ ինչ որ խանդավառության մեջ էին։ Կարող եմ գիտակցում են, կարող եմ չեմ գիտակցում, ես դժվարն ասել։ Առանձնապես թե այդպես որ այնտեղ նայենք, դե քաղաքագետներն մեջները, վերլուծաբանները, դիվանագետները, ես նայեմ, ես կարող եմ ենթադրել, որ այնտեղ մի երկու հոգի հասկանում են։ Բայց իրենք ասում են, կամ չեն ասում, մտածում են։ Օրինակ երկուսի անունը ասեմ, որոնք գոնե ճիշտ է շատ իրազեկ են, ունեն որոշակի մասնագիտական կրթություն կամ փորձառություն կամ կապեր, Արա Պապյանի ազգանունը ասում եւ Գարեգին Չուկազյանի, մնացած ինչպես ասում են, բանա քարշ մեքենայի գործիքներ են բոլորը, անխտիր, այդպես կարող եք ենկում դնել։ Հիմա տեսականը, եթե ես երկուսը հասկանում են ինչա, իրենք ասում են, որ սա լավագույն տարբերակն է Հայաստանի համար։ Իհարկե Հայաստանը հիմա ժամանակավորապես պետք կլինի, այո, տարածքի տրամադրի ԱՄՆ-ի իր ծրագրերը իրականացնելու, պետք կլինի այս որոշ դիրքեր, բարձունքներ պիտի զիջի, պետք կլինի օթային տարածքներ պիտի տա, այսինքն սա իրենց համար գաղափարական ուղղվածություն է, ԱՄՆ-ը պիտի լինի այս տարածաշրջանում գերակը։ Իրենք էլպես են մտածում, եթե անկեղծ ու անաչառ են իրենց խղճի ու աստծո առաջ, բայց հետևանքը ի՞նչ է լինելու։ Ինչ է կարծում, Հայաստանը դրանից հետո առանձնապես Ամերիկային կամ ԱՄՆ դաշնակիցներ ի՞նչ է ներկայացնում շահերի տեսանկյունից։ Բացարձակապես ոչ մի բան։ Այսինքն, եթե ես երկու դրվագներ, ինչ որ ես ասում իմ գնահատմամբ, եթե սա է, եթե սա էլ տալիս է ԱՄՆ-ը ենթադրենք տեսականորեն ասում հաջողության, այն ծրագրեր, որի մասին նորից վերլուծականով ներկայացնում, ենթադրենք ասում է։ Դրանից հետո Հայաստանը ԱՄՆ-ի համար ի՞նչ է հետաքրքիր։ Այդ Թուրան-Թուրանը հիմա այդ մեր քարտեզեն վզիկի մասով Թուրանը թող չլինի, ամբողջ Հայաստանով լինի, ներառալ նաև ասենք Վրաստանը, իսկ ինչ վատ կլինի, որ 104 տարի առաջ այստեղ Անդրկովկասյան Սեյմը ստեղծել էր սեփական Միացյալ Զորախումբ Ռուսաստանի դեմ պատերազմելու, ի դեպ ասեմ, երկրորդ փուլը ռազմավարական, եթե Իրան հետ կապված խնդիրը լուծվեց, երկրորդ փուլը Ռուսաստանի հարավային ուղղությամբ ռազմական գործողություններն, այսինքն Ռուսաստանը ունի խնդիր արեմուտքում Ուկրաինայում եւ հիմա հարավային ուղղությամբ հաջակած բացվում։ Ինչ վատա։ Այսինքն հայությանը դերտեղել կօգտագործեն։ Հայ զինվորը պիտի գնա Ռուսաստանում կրվի Ռուսաստանի դեմ։ Այդ ծրագրերը ակնհայտ կա։ 104 տարի առաջ Մեծ Բրիտանիա այդ ծրագրերը փորձում էր կյանքի կոչել հարավային Կովկասում։ Սա երկրորդ ռազմավարական նպատակը ԱՄՆ-ի։ Այստեղ մենք էլ ի դեպ ասեմ Ադրբեջանը գործիք ենք։ Գործիք, Վրաստանն էլ է գործիք։ Ավելին ասեմ, Թուրքիան է գործիք, այն որ Թուրքիան, Թուրան եւ այդ Թուրանը ԱՄՆ-ի Մեծ Բրիտանիայի համար գործիք է, ոչ ավելի, ոչ պակաս։ Հիմա Էրդողանը սա ամեն ինչը հասկանում է, իհարկե հասկանում է, փորձում է այս հնարավորությունը առավելագույն փոքել, ինչ որ կարող է, Սիրիայից վերցնել, Իրաքից վերցնել, Հունաստանից վերցնել 74-ին, այս տարածաշրջանից վերցնել, հա, որտեղ իրենց մոտ կա ծրագիր, ասենք վերականգնել Օսմանյան կայսրության երբեմնի փառքը եւ այդ հիվանդությունը։ Բայց այդ բոլորը չեն հասկանում, որ վաղթեոշ իրենք հանդիպելու են ռուսական, եթե գործը հասնի դրան, իսկ ԱՄՆ-ը տանում է դրան, ռուսական գերձայնային, հիպերձայնային արագության փրթիռներին, որոնք ատում են մարտագլխիկներն ու։ Իդեպես վերջերս Ռուսաստանի անվտանգության խորհրդի նախագահի տեղակալ Դմիտրի Մեդվեդևը հենց այս թեմայով բաց էր ասել, ավելին անգամ վերել էր Աստվածաշնչից մի հատված, որտեղ կրակը, պայթյուն եւ ծծումբը մարդկության 1/3-ը ոչնչացնելու, այսինքն դատում այն պատերազմը։ Հիմա Արա Պապյան, Գարեգին Չուկազյան եւ իրենց նման այլոք, որոնք
կուսակցությունների մեջ են կամ մեջ չեն, հա, որպես փորձագետներ են կամ հասարակական գործիչներ, իրենք ասում են, չէ, թող Ամերիկան հաղթի, մեզ վերջում լավ կլինի։ Այդ դու քեզնից էլ բանչես ներկայացնես, դու լիմոն ես, որը քամել ես մաքսիմում։ Այս երկու գործոնն է հիմա Հայաստանը Ամերիկայի համար կոպիտ ասած հետաքրքրություն ներկայացնում։ Սա էլ է քամել, որ Հայաստանը պետք չէ, ստի Թուրքիա լինի։ Իսկ ի՞նչ վատ կլինի Ռուսաստանի հարավային ուղղությամբ փորի տակ եւ արևելքում հզոր թուրքական մի հատ կայսրություն։ Ու այդ սցենարը կարծես թե որևէ կերպ չի կանխում, պարոն Հապետյան, մենք տեսնում ենք հակառուսականության, այսպես ասած, մեծ ալիքի գեներացում ու դրան դիմակայություն կարծես թե չկա, հա, չի, այսօր ակնհայտ չէ ընդդիմությունն ինչ է ուզում, իշխանությունն նոր է տանում, ինչպես ենք զսպելու այս գործընթացները։ Սա Հայաստանում, ոնց որ պետական մակարդակով հակառուսականությունն արվում, Փաշինյան Նիկոլում, մինչև Նենսի Փելոսի Հայաստան այցկալը, դուք նայեք կենտրոնական պետական հեռուստաընկերությունում հրավիրված հյուրերը միանշանակ ասում են, ասենք Հայաստանը հապկեստի դուրս գա, հա, մի ուրիշ մտքի գիգանտ էլ կար, ասում է իհարկե 102 բազան է պիտի դուրս դրվի, Միացյալ Նահանգներն էլ ենթադրենք, մեր շահերի տեսանկյունից Իրանի գազը ուրեմն դուրս հանելու դեպի Նախիջևան, Հայաստանով Նախիջևան, Թուրքիա, Եվրոպա, այլ ընտրանք լինի ռուսական գազամարմին։ Այդ ամեն ինչը դրամաբանական, այդտեղ էլ Հայաստանը ասում է շահ կունենա, փող կունենա, էլի։ Ամերիկյան շնաձկերը, որը որ աշխարհում ամեն ինչ ուզում են խլեն, վերցնեն իրենցով, դի թողեն այդտեղ բան, հա, ձեռը հետ, ասենք, ներքին շուկայում 1-2 օլիգարխ իրանց հսկողությամբ կթողեն, ոչ այլ, ոչ պակաս։ Բայց իրավիճակը շատ ավելի լուրջ է, քան այս մարդիկ երկնքներում սավառում են, էլի։ Հայաստանի ինքնիշխանությունը, Հայաստանը դառնում է ռազմական գործողությունների թատրաբեմ, որ պահին, որ Ադրբեջանը սկսեց գործողություններ այս տարածքը վերցնելու, Իրանը ևս սկսելու է։ Կապչունի այստեղ ովը հաղթելու, առաջին խնդիրը հետևյալն է, որտեղ է տեղ ունենալ Բախում, Հայաստանի Հանրապետության սահմանում, տարածքում, ոչ թե սահմաններում, ամբողջ տարածքում։ Այսինքն ավերադառնում մեր երկիրը։ Այնպես ինչպես հիմա Ուկրաինան, այնպես ինչպես ժամանակին Սիրիան, ով էր հավատում, որ Սիրիան այդ վիճակում կհասնի, ով էր հավատում, որ Ուկրաինան այդ վիճակում կհասնի։ Ի դեպ ասեմ, քանի որ Միացյալ Նահանգների ղեկավար կազմում բավականին շատ են Կաբալայի հետևորդները, որոնք սիմվոլների, թվերի, նշանների վրա բավական լուրջ ուշադրություն են դարձնում։ Նենսի Փելոսին հագուստ էր հագել եկել էր, առաջին հագուստը, իր հագուստի վրա ԱՄՆ-ի և Ուկրաինայի դրոշներն են, հա, իբր առերևույթ ցույց են տալիս, որ իրենք այնքան սրցավ են Ուկրաինայի համար և իրենք կպատերազմեն մինչև վերջին ուկրաինացին։ Ես այլ բան ասեմ, այդ նշանը, որ այն ինչ որ Ուկրաինայում է, շտով Հայաստանն է սպասվելու։ Բավականին ծանր օրեր, ես գիտեք, ասենք հիմա պատկերացեք, Հայաստանում պատերազմ է, տարածքներ են տրվում, քաղաքներ են տրվում, մեր տղաներն են զոհվում, մեր ընկերներն են զոհվում, այս դեգեներատ պապյանները ինչ են ասելու, օրինակ կարող է իրենք, որ տրամագծային հակառակ էին ասում և իրականությունը լրիվ ուրիշ բան եղավ, գիտեք ինչ անելու, ուղղակի սամասուդ են անելու, դրանց ու դրանց ընտանիքի անդամներն են, մարդիկ, ովքեր զոհեր են ունենալու, ով ավերած տներ ա ունենալու, որը գալեն ասեն, դու էիր ասում, որ Ամերիկան ստեղ լինի, ճիշտը սա է, Թուրքիայի հետ խաղաղություն կնքվի, այդ նույնը իդեպ վերաբերվում է Փաշինյան Նիկոլ և շրջապատին, Սամասուդա գնալու Հայաստանում, բայց նույնիսկ Սամասուդից հետո իրավիճակ չի փոխվի, ընդհանրապես այդ մարդիկ իրանց մեջին կուտակված ցավը ուրեմն դուրս են հորդելու։ Եա Ամերիկայում էր մեկը, մի Փաշինյան Նիկոլ իր շրջապատով, մի Գարեգին Չուկազյան կամ Արապապյան իր շրջապատով կլնեն, չեն լնի, թող չլեն ավել լավա, որտեղ շատ բան գիտեն, հայ այս մյուսների ձեռքով, ինչպես ասում են, շարքից քանեն, բայց ձյանց իրավիճակ չի փոխվելու, չէ, այսինքն դու տալիս ես երկիր, քո երկիրը պատերազմական ռազմական գործունեության թատերաբեմ դառնում։ Իսկ իրավիճակ փոխող կա, ի վերջո հնարավոր է որևէ կերպ այդ սցենարը փոխել, կանխել, չհասնել այդ օրվան ու հետո էլ Սամասուդան։ Հիմա եկեք այսպես ասենք, Փաշինյան Նիկոլը արևմուտքը ամբողջությամբ ձեռքերով պահում է, բայց որպեսզի չերևա, որ ինքն է պահում և ես ավելի ինքն է անելու, ֆինանսավորում են որոշ մարդկանց, գործակալների, ազդեցության գործակալների, հիմարության փայլող գաստրալոր քաղաքական գործիչների, հիմարության փայլող փորձագետների, որոնք հակառակն են ասում, ասում են Փաշինյան Նիկոլը Ռուսաստանի շահն է սպասարկում։
Եվ ըստ այդը մենք ընդունենք իգիցում Փաշնյան Նիկոլը ամբողջությամբ ԱՄՆ իշխանության ներքո, որտեղ Փաշնյան Նիկոլին չեն բերել, որ այս մարդիկ մեր բյուջեն լափեն։ Որ նպատակը այդ չի եղել։ 18-ին հո դրա համար սրան չբերեցին։ Սրան բերեցին առաջին Արցախում պարտվելը, մեկ պարտվեց։ Այդ 104 կիլոմետրը վերցեցին։ Թուրքիան, Իսրայելը հիմա զորքով լցված են Ադրբեջան, պատրաստում են Իրան դեմ պատերազմ, պատրաստում են։ Երկրորդ, վերցնել Միջանցք կամ Ջերմուկից մինչև Մեղրի, ամբողջությամբ, որը պատերազմի տրամաբանությամբ մարտավարական խորություն ապավելու ռազմական գործողությունների համար։ Այս երկրորդ, Հայաստանը օթային սահմանը պիտի տրամադրի Իսրայելին ռմբակոծումների համար։ Փաշնյան Նիկոլին սրա համար են բերել։ Եվ հետաբար Փաշնյան Նիկոլին ինձ համար շատ կարևոր ֆիգուրա, պահելու են։ Բայց որպես ինքը շատ թիրախային չդառնա տարբեր քաղաքական ուժերի, փորձում են կեղծ թիրախներ բաց թողել։ Ասում են Փաշնյան Նիկոլը ռուսների մարդն է, ռուսներն են բերել, ռուսներն են գունավոր հեղափոխություն արել, հապկը մեզ դավաճանել է, 102 բազան մեզ բանա, պետ չի, թող դուրս գա, եւ այլն, եւ այլն։ Իրան հետ այո պետք է շատ կոշտ լինել, եւ այլն։ Այսինքն այս իրականության մեջ Փաշնյան Նիկոլը շատ կարևոր ֆիգուր է։ Եվ հետաբար իշխանությունների հետ հույս կապել էս ամենի չի, դրում ենք մի կո։ Գալիս ենք ընդդիմադիր դաշտը, ուսի ձեր հարցին ամբողջական պատասխանը։ Ընդդիմադիր դաշտում կարող են իրավիճակ փոխել իշխանապողության, որտեղ միայն իշխանությանն է օրենքով վերապահված որոշում կայացնելու, ընդդիմությանը ոչ։ Նույնիսկ 1/3 ազգային ժողովի ընդդիմությունը որոշում կայացնելու վրա զրո ազդեցություն ունի, զրո։ Չէ, Փաշնյան Նիկոլը բավարար ձայներ ունի ցանկացած որոշում անցկացնել։ Այսինքն ԱՄՆ դեսպանը ցանկացած որոշում ազգային ժողովում մեր կարող է անցկացնել։ Հետաբար ընդդիմությունից պետք է նայել, որ կարուսներ են, որոնք ուրեմն կազմակերպական ձև ունեն, նյութատեխնիկական ֆինանսական միջոցներ, իրավիճակի համարժեք գնահատում եւ կամք փոխելու վիճակը։ Դե մենք տեսանք, որ 18 պատգամավոր ասում են ԿՊԱ-ական բերեք, որ մենք կարողանանք անվստահություն հայտնենք, անենք։ Սահմանադրական ճանապարհը սա է։ Ուրիշ առաջարկ խորհրդարանական ընդդիմությունից չի եղել։ Դե հիմա մենք ունենք այն իրականությունը, ինչ որ ունենք, իսկ դրա համար ասում վիճակը շատ ծանր է։ Իսկ այս ռազմական գործողություններն հիմա երևի դրան են գալիս։ Մենք բավական լուրջ կորուստներ ենք ունեցել։ Ո՞վ է պատասխան տալիս հիմա։ Այդ ինչու այդ կորուստների մասին գործնականում չեն խոսում, ինչեր են կորցրել, ո՞նց եղավ, որ կորցրեցինք, այդ քիղը եղավ, մեր տղաների, մեր սպաների արիաբար կրվելը եւ այլն եւ այլն, այնուհետև կորուստներով ցանկ, որտեղ հակառակորդը շատ առուններով ուներ գերակայություն։ Այդ խրամատները, որ նայեք, ասենք գլխավոր շտաբի պետ, այս նույնիսկ վերջինը չէ, նախորդները, պաշտպանության նախարար, սրանց բոլորին պատիտակ պիտի, պատերազմի օրենքներ պատիտակ պիտի կանգնացնեին։ Ես տեսանյութեր եմ տեսել, թուրքերը դրել են մեր խրամատներում, խրամուղիներում, մեր զովածներում, տեսել եմ ինչա։ Էսելու զինվորական մարդ եմ, հասկանում եմ, որը որից հետո այդ դրած քարերը սաղ իրանք բան են դարձել։ Բաթումից հետո մարդու խոցելու բեկորներ են դարձել, ասկոկիկ են դարձել։ Իսկեն դու այդ ինչ եք սարքել վրաների տակ։ Դու երկու տարի անցել ա, ինչ եք սարքել։ Ոչ իմանը չեն սարքել, ինչու։ Որտեղ խնդիր կա, որ կրվով պարտվենք Արցախում, կրվով պարտվեցինք, հիմա կրվով պիտի պարտվենք։ Հիմա էլ տարեցինք Հայաստանի մի մասը։ Ինչ է կարծում Հայաստանի մի մասը Ադրբեջանը վերցնելուց հայ չի ներկայացնի ամբողջը վերցնելու։ Ալևները ասում են Երևանը մերն է։ Այս վերջին միջադեպերի հետ կապված, հա, բավական, այսպես ասած, նորից առաջ տարանային թեզը, որ բավական լուրջ մերոնք են, հա, կարողացել, այսպես ասած, ջարդել թշնամուն։ Ինչ իրավիճակ է այս պահին եւ ինչպես դուք կգնահատեք սահմաններում իրավիճակը։ Այն որ գլխավոր շտաբպետը ընդհանրեն ասես, թե Ադրբեջանի զինված ուժերը քանի կիլոմետր լայնքով եւ խորությամբ խորացել են, հա, այստեղ էսքան, այստեղ էսքան, որը իրականությունից դեղեր կար հեռու էր բավականին, այսինքն նվազեր ցույց տալու։ Բայց եթե ներկայացնում ես, դու դառնում ես ներկայացրու, ասա ինչ ենք կորցրել։ Մենք եւ հակառակորդը։ Շաբար այդպես են ասում։ Անհատականները նույնիսկ չգիտեն։ Ինչու՞, ինչու՞ չեն տալիս։ Հիշում եք 2016 ապրիլյան դեպքերը, Զոերի ազգանունները 1-2 շաբաթ հետո ցուցակով տպվեց։ Որտե՞վ է դա։ Չկար մի այդքան էլ զոհված, որի ծնողները ասեին, բա մեր տղան էլ է զոհված, ինչու ազգանունը ցուցակում չկա, ճիշտ է։ Իսկ ինչու չեն տպվում, որտեղ զոհերի քանակը շատ է, վիրավորների քանակը շատ է։ Որտեղ մենք ունենք լուրջ մարտական հենակետերի քանակի կորուստ։ Հենակետեր են կորցրել լուրջ։
Հակառակորդը կորցրել ենք ռազմավարական նշանակություն ունեցող բարձունքներ, ռազմավարական։ Դա մասին չի ասվում։ Կորցրել ենք զինտեխնիկա լրջագույն։ Հոպ միջոցներ, ռեփ միջոցներ, հրետանի, չեն ասում, չէ՞։ Թող ասեն ինչ են կորցրել։ Այսինքն Ադրբեջանի հաջորդ հարձակումը հիմա իրենք իշխող բարձունքների վրա են։ Հենակետերի մեծ մասը Վարդենիսից մինչև Ղափան, կարևոր հենակետերի մեծ մասը վերցված է։ Այսինքն հաջորդ իրենց քայլը այդտեղից եւ ներքևից, հարավից, Նախիջևանից որ բարձանան, ակցիանի մեջ է, այսինքն դիմադրություն կարող է լինի։ Ժողովրդը մի քիչ փախ, ինչքան որ ասրեց, փախնի ենթադրենք դեպի Արարատ, դեպի Երևան, օրինակ եմ ասում։ Բայց մնացածը կռվելու են, այդտեղ մնալու են։ Այսինքն հիմա կարդինալ որոշում փոփոխություն տարվի։ Ես այս ինչու համար եմ ասում։ Իմ ասածը սխալ է հիմա եթերով նման բան ասել։ Ես ինքս մասնագետ եմ այս ոլորտի։ Սա նաև որոշակի առումով խոճապ առաջացնում։ Բայց ես այլ ձև չունեմ այդ անդիմադիր դաշտի ռեսուրս ունեցող լիդերներին ասելու։ Ասելու որ վիճակը սա է, վաղը չեմ իսօր նույնիսկ իշխանություններին ասում եմ, վաղը չեմ իսօր այդ կորուստներից հետո որից է իշխանավոր, որից է ԿՊ-ի падգամավոր, կառույցի ղեկավար, ինքը երաշխավորված չի իր ու իր ընտանիքի անդամները ֆիզիկական անվտանգությունը ապահովել։ Դուք չեք պատկերացնում ինչ ալնելու ստեղ։ Այդ կորուստներից հետո մարդիկ երբ որ այլևս անիմաստ են տեսնում իրանց ապրել, որտեղ շատ կորուստներ ունեն, ամեն ինչ կորուստ է, այդ մարդը պատրաստ է ամեն ինչի։ Ամեն ինչի պատրաստ մարդը ինքը սուր է։ Մեկը կողքից հուշես, թե մեղավոր ով է, ասենք ԿՊ-ի ազիշ պատգամավորը բացառապես մեղավորը չի։ Ինքը գնալ է ԿՊ-ի պատգամավորի հետևից։ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ արդյունքում խաղաղություն ենք ունենալու, նա կառավարության վերջին իստի ժամանակ նորից դա ասաց։ Դա ամեն հիմարություն ես մեկնաբանեմ խաղաղությունը։ Դու ապուշ, ինքը այդ ուրիշ բան պիտի չասի, ինչու՞, որովհետև մարդիկ վախում են պատերազմ, բարձված երկիր ենք, հա, արյունթափվի, զոհ լինի, սեփականություն ոչնչացվի, մարդիկ վախում են, որ Փաշինյանը ասում է խաղաղություն, մարդը ասում է դե լավ էլի, Փաշինյանին պաշտպանեմ, որ խաղաղություն լինի։ Ես էլ ասում ի՞նչ է սպասվում։ Ավելի մեծ արհավիրք է այդ ցունամի, այդ բանը արդեն գալիս է մեր վրա։ Որտեւ այն ինչ որ ես տրամաբանորեն ասում եմ 18-ից սկսած։ Քայլ, քայլ։ Ինձ մեկ մեկ ասում են, որտեղից գիտես, ասում ես մի ամիս, երկու ամիս, հինգ ամիս հետո այդ ամենը չլինում է։ Որտեւ երբ որ այս տարածաշրջանում ԱՄՆ գործողությունների ռազմավարական նպատակը գիտես, կարող է մարտավարական արմով 1-2 գնահատական մի փոքր շեղ, բայց ռազմավարությունը գիտեմ, չէ՞։ Եվ ես էլ բացում եմ Նենսի Փելոսին պատական չի, ավարայի ճակատամարտն է կար հետը։ Իսկին ինքը պարզ ասում է, այսինքն իրանք թաքցնելու խնդիրը չունեն։ Իհարկե նպատակը Իրանն է։ Եվ այդ Իրանի դեմ պատերազմից Հայաստանը պետք է սատարի ԱՄՆ-ը։ Ես էլ ասում եմ, ինչ ասել է սատարել։ Հիշում եք Փաշինյանը 18-ին Մեղրի պահով որ ասում էր։ Ասում է, եթե իրենք բառացի կարողա չհիշեմ, եթե չտրվի Մեղրին կամավոր, բայց այնտեղ բականի նուրբ տեղ կա, որտեղ դա ժողովրդին չէր ասում, դա ռուսներին ասում, եթե չտրվի, ժողովրդն է տալիս, եթե չտրվի, պատերազմով են վերցնելու, որից է մեկի անուն չի տալիս։ Այդ խոսքը եթե բացեք, այնտեղ մոտապես էսպես, եթե չտան, ասում են, եթե չտան, ոչ թե չտրվի, ասում են, եթե չտան Մեղրի, ով է տալիս, ժողովրդն է տալիս Մեղրին, ով ազդեցությունն է Մեղրին, Ռուսաստանի զինուժը, 102 ռազմաբազայի եւ սահմանապահ ուղեկալներ։ Ասում եմ, եթե ռուսները չտան, ռուսները ես մոցանում եմ, ապա Ադրբեջանը Թուրքիան կռվով կվերցնեն։ Այ հիմա է դա, այդ 18 թվին ասի Փաշինյանը։ Ինչ խաղություն։ Եվ կրկնում եմ նորից, այսօր Նենսի Փելոսին ասում է, այս կռվում, իսկ մենք Իրանի դեմ ենք պատերազմում, ես էլ ասի կոնկրետ ինչա կատարվելու շուտով, շատ շուտով։ Այս կռվում Հայաստանը պետք է լինի մեր դաշնակից, ինչ ասել է դաշնակից, դու դաշնակից չես ասել, դու ինչ որ ունես Իրանի դեմ էս տալու, քո տարածքը դառնում է ռազմական գործողությունների թաթերաբեմ, ավեր կործանում զոհեր եւ այլն։ Որից հետո Հայաստանը լավանին պետք չի։ Ադրբեջան թուրքական բանակով գազտեղ կմտնի եւ Ալեքսանդրապոլի պայմանագիրը մեզ համար երանելի պայմանագիր կլինի 1000 քառակուսի կիլոմետր առանց բանակ, կարող է դա չմնա։ Այսօր այդ սցենարն է գնում։ Մենք կարողանալու ենք Ռուսաստանին համոզել, ապացուցել, վստահեցնել, որ համաձայն չենք այս ամենի հետ։ Ռուսաստանը պետք է տեսնի այդ մենք ով է։ Ով է այդ մենքը։ Հանրությունը, որը բոլորը չէին, որ 3 դրոշներով։ Այ, եթե այդ հանրություն, այ հիմա հարցի մեջ առողջ հատիկ կա։ Իշխանությունը անում է ԱՄՆ-ի ծրագիրը, ակնհայտ է, չէ՞։ Հիմա Ռուսաստանը տեսնի այդ հանրությունը ով է։
հանրությունը պետք է լիներ ենթադրենք Փելոսի այցի չցանկացող 20,000-անոց հանրություն օթանավականից սկսած, որ իրանք հասկանային, որ այս տիկինը որ գալիս է, այս ավերի համար է գալիս, այս օպերացիան այս ձևով է շարունակվելու 20,000 հանրություն, այն Ռուսաստանը կասեր, հա հապկից դուրս գալու համար այդքան փողեր ներարկելուց, գործակալներ, կոմպրոմատներ, թմրամուրներ, պիդարաստներ, քաղաքական գաստրալորներ, ցախ հավաքեցին մի քանի հարյուր հոգի, չէ՞, որ հապկից ուզում էին դուրս գային, ճիշտ է։ Այդ հանրությունը, երբ որ ուներ 20,000 հոգի, Ռուսաստանը կասել, այո, կա հանրություն, իշխանություն չկա, բայց հանրություն կա, չէ՞, բայց հանրությունը չկա, չէ՞։ Հիմա վաղը, օրինակ, ես որքան իրազեկեմ, ժամը 1-ին Ռուսաստան Դաշնության դեսպանատանուտ իր զորակցությունը, իր աջակցություն հայ-ռուսական ռազմական եւ ռազմավարական համագործակցություն, որտեւ այս ամեն ավերի դեմը ռուսն առնելու առաջնորդին ինչ այլ զելերով մեր չէ, օրինակ ռուսին ձեր չի տալիս 80 միլիոնանոց իրան շուկա կորցնի, ես տրիվիա բան չեմ ասում, է 80 միլիոն այսօր իրանի շուկան իր շուկան է, այս պատժամիջոցների համար իրան իր համար շատ կարևոր է, ես հենց ռազմական առումով չեմ ասում, տնտեսական առումով եմ ասում, Իրանը որպես շիա մահմեդականության ավանգարդ դրոշակակերպություն ունի շատ երկրներում նաև ազդեցություն, շիա, որտեղ կան շիա մահմեդականներ, Ռուսաստանը այդ գործունեությունը իր շահ իր պետության օգտագործի կարա, չէ՞, Իրանի միջոցով, իսկին Իրանը Ռուսաստանի համար ստրատեգիական արդեն գործընկեր է դառնում, Իրանը հայտան ներկայացրել Եվրասիական տնտեսական միության անդամակցելու, ինչու՞, շոսե անդամ դառնալու, ինչու՞, այս շարհայան կազմակերպության, ինչու՞, որտեղ շահերի բական լուրջ համադրում կա, եթե այդ լուրջ այդքան էլ շատ լուրջ չի, բայց կազմում լուրջը, ապա կա ընդհանուր թշնամի, ակնհայտ է ԱՄՆ, ՆԱՏՕ-ն Ռուսաստանի դեմ այսօր Ուկրաինայում են հարավում էլ հիմա Իրանի դեմ է սկսում, ես մի քիչ գրեթե ձևով ասեմ, Հայաստանը քացու տակ անգնելու դառնալու է պատերազմի թաթերաբեմ, մեր տարածքով գնալու են գան, գնալու են գան, հիմա դուք շատ ճիշտ դիտարկում արեցիք, 20,000-անոց հանրույթ, այսինքն մեր ժողովուրդը պետք է չասի, խաղաղություն եմ ուզում, Նիկոլ ասեց խաղաղություն, Նեսի Փելոսին ասեց խաղաղություն, խաղաղություն առնելու, այդ մարդիկ մի քիչ մտածեն, լավ, սովորական մահկանացուից, որը քաղաքականությամբ չի զբաղվում, չի խորացած եւ այլն, բայց նրանք ովքեր ճիշտ է շատ ակտիվ նայում են, 20,000 մարդ չկա, ես կարծում եմ կա, բայց այդ 20,000-ին կազմակերպել ընդդեղ տանել էր պետք, իսկ այդ կազմակերպող ուժը քաղաքական ուժերն են, չէ՞, հո ես չեմ որպես փորձագետ կամ մեկ հասարակական գործիչ, այդպես չի, բայց ինչու չարվեց, իրանք չեն գիտակցում, եթե չեն գիտակցում, ընդհանրապես քաղաքականության մեջ չմտնեն, չասեմ մենք քաղաքական կազմակերպության ղեկավար ենք եւ հայտ ենք ներկայացնում Հայաստանում ապագայի իշխանություն վերցնել, եթե այս տարեկան բաները չեք հասկանում, դե որոշ ընդդիմադիրներ էլ արդեն կեսբերան ասում են, թե ՀԱՊԿ-ը ամեն դեպքում չեկավ օգնելու, արդեն իրենք էլ են դժգոհ, դե տխմար են, ես ավելի վատ բառեր կարամ ասեմ եթերով, տխմար են առնվազն, ես պարբերաբար օրը մի քանի անգամ տարբեր տեղերից եթեր եմ մտնում, թող մի անգամ գանդիմա խոսեն հապկի պահով, ես այդ ծռեր մռերը չեմ ասում, գործակալներ են, գաստրալիորներ են, հա, այնտեղ անգամ չեն էլ լսելու, այս դաշտից ովքեր որ այդ ձևով են, թող գանդիմա խոսեն, փաստարկեն, բացի լոյից ու կենացից ուրիշ բան չեն ասելու, գիտեք խի, որտեղ ես ասել եմ, հիմա ձեր դիրքորոշումը 2018 թվականից նայում ենք, ինչ էի կանոն, թշկոտում ծափ էիք տալիս, Փաշնյան Նիկոլ էիք բերում, ես այն ժամանակ ասում էի, այսի մեծագույն փորձակն է, 18 թվից մարտ ամսից եմ ասել, ոչ թե ապրիլ-մայիսից, երբ որ Փաշնյանին բերեցին, ինչ որ բաներ գիտեի, ինչ որ բաներ վերլուծում հասկանում էի, այ ԱՄՆ այս ծրագրը այն ժամանակ էի հասկանում, թե ինչու պետք է լինի իշխանապողություն, ում պետք է բերեր եւ վերջին ավերը ուրա գնալու, թողան ինձ ընդդիմա խոսեն այդ մեր դաշտի մյուսները, ովքեր որ ճիշտ է շատ հասկանում են, չեն հասկանում, կամ եթե հասկանում են, չեն ասում, ավելի վատ, բայց մարդիկ հույսը քաղաքական միավորների վրա են չէ դնում, ասում իրենք դի կազմակերպեն, ճիշտ են ասում, Հայկնապետյանը 20,000 մարդ չի հանելու, բայց եթե հանես հանրություն 20,000 հանես, Ռուսաստան կասես հիվանդ չես հասարակությունը, իշխանությունը բռնազավթած է, 18 թվի հեղափոխության վերաբերյալ Ռուսաստանի նախագահ ինչ ասեց, 18-ի չէ, Ուկրաինայի զուգահեռով Վլադիվաստոկում չի ասեց մեկ անգամ եւս, ինչ ասել է այդ հեղափոխությունը, ինչ ավերաբերում, չէ, հույրանք լավ գիտեն, ենք գիտեմ որ բռնազավթած է ստեղ ամեն ինչ, բայց նա ժողովրդի դիմադրության չափն էր ուզում տեսնել, այդ 20,000-ը դիմադրության բանա չափորոշիչ է, որ
կա առողջ մտածող մասը, որոնք չեն վախում կանգ դրսևորեն։ Կանգնում են փողոցում, գնում են օդանավականում, գնում են այնտեղ, որտեղ նենց է Փեոսին է։ Ասում են դուրս եկեք, արուն եք դուք բերում, ես երկրին ավել եք բերում, բայց չկա, չէ։ Հա ես եմ խոսում, մի քանի օքի խոսում են հետո։ Վառ Ռուսաստանն էլ նայում, ասում են ժողովրդի հիվանդը։ Չի հասկանում։ Կամ այն քաղաքական միավորը, որ կա, որ հասկանում է, կեսը դրսևորի հետ չկա, այս է իրականությունը։ Շնորհակալ եմ իրականությունը։ Ես էլ շնորհակալ եմ։